Ողջույն։ Այսօր քո իրավունքը հաղորդաշարի ընթացքում կխոսեմ հուլիսի 1-ից քաղաքացիների կողմից բջջային հավելվածի միջոցով տրանսպորտային միջոցների խախտումները արձանագրելու կարգի մասին։ Այսուհետ վարորդների խախտումները կարձանագրեն ոչ միայն տեսախցիկները եւ տեսուչները, այլև դրանք նկատած քաղաքացիները։ Ներբեռնելով համապատասխան հավելվածը, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հնարավորություն կստանա սեփական բջջայինով արձանագրել վարորդների իրավախախտումները։ Բջջային հավելվածի միջոցով հնարավոր է արձանագրել առավել հաճախ հանդիպող 12 իրավախախտում, այդ թվում հանդիպակաց երթևեկություն դուրս գալը, կանգառի կանոնները խախտելը, լուսացույցի ազդանշանին չենթարկվելը, տրանսպորտային միջոցից աղբ նետելը եւ այլն։ Բջջային հավելվածն օգտատերը կարող է ներբեռնել Play Market կամ App Store համակարգերից, կախված սարքի տեսակից։ Հավելվածն ակտիվացնելու համար օգտատերը մուտքագրում է հանրային ծառայությունների համարանիշը, որից հետո web համելվազում նշում հեռախոսահամարին ստանում ակտիվացման PIN կոդը եւ ինքնաշխատ եղանակով ակտիվանում։ Հավելվածի գլխավոր էջը կազմող բաժիններն են տեսանկարահանում, լուսանկարահանում, անընդհատ տեսանկարահանման ռեժիմ, պատմություն, հաշիվ, ծանոցումներ, կանոններ եւ հետադարձ կապ։ Տեսանկարահանում բաժինն ընտրելու դեպքում բացվող պատուհանում սկսում է տեսանկարահանել նկատված խախտումը։ Տեսանյութերի տևողությունը չի կարող գերազանցել 30 վայրկյանը։ Բացառությամբ տրանսպորտային միջոցների վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու դեպքերի, որոնց դեպքում տեսանյութի տևողությունը 61 վայրկյան է։ 3 րոպեի ընթացքում օգտատերը ստեղծված նյութը կարող է ուղարկել խախտումների արձանագրման կենտրոն։ Սահմանված ժամկետում ստեղծված նյութը խախտումների արձանագրման կենտրոն չուղարկելու դեպքում գործընթացը դադարեցվում է, իսկ արձանագրված նյութը ջնջվում։ Լուսանկարահանում բաժինը ընտրելու դեպքում բացվող պատուհանում սկսում է լուսանկարահանել նկատված խախտումը, բայց ոչ ավել, քան 5 լուսանկար։ Այս դեպքում օգտատերը 1 րոպեի ընթացքում պետք է որոշի նյութն ուղարկել խախտումների արձանագրման կենտրոն կամ ոչ։ Անընդհատ տեսանկարահանման ռեժիմ բաժինը ընտրելու դեպքում բացվող պատուհանում սկսում է տեսանկարահանել իր շարժման ընթացքը։ Տեսախցիկի դաշտում խախտում հայտնվելու դեպքում կարող է տալ հրահանգ արձանագրել այն, որից հետո համակարգը սկսում է առանձնացնել տեսաձայնագրությունը հրահանգը տալու նախորդող 10 վայրկյանից սկսած։ Այս դեպքում օգտատերը 3 րոպեի ընթացքում պետք է որոշում կայացնի՝ նյութն ուղարկել խախտումների արձանագրման կենտրոն կամ ոչ։ Հավելվածում գրանցված անձի հավելվածից օգտվելու իրավունքը համակարգի վարչական մարմնի կողմից կարող է սահմանափակվել 2 ամիս ժամկետով, եթե 1 ամսվա ընթացքում նույն տրանսպորտային միջոցի վերաբերյալ 2 անգամ կայացված տվյալներով վարչական տուժ նշանակելու մասին որոշման կայացումը մերժվել է խախտումը չհիմնավորվելու պատճառով, եւ 1 ամսվա ընթացքում 5 եւ ավելի անգամ ներկայացրած տվյալների արդյունքում վարչական տուժ նշանակելու մասին որոշման կայացումը մերժվել է խախտումը չհիմնավորվելու պատճառով, կամ երբ հնարավոր չի եղել նույնականացնել խախտումը կատարող տրանսպորտային միջոցի հաշվառման համարանիշը։ Քաղաքացիների կողմից բջջային հավելվածի միջոցով տրանսպորտային միջոցների խախտումները արձանագրելու կարգի մասին այսքանը։ Հետևեք մեզ եւ եղեք իրազեկված։ Կհանդիպենք։